Մեկ ուրախալի լուր մարզական աշխարից Էստոնիայի մայրաքաղաք Թալինում ISU Tallinn Trophy 2018 հեղինակավոր մրցաշարում հիանալի հանդես են եկել Հայաստանի ներկայացուցիչները, մասնավորապես Cubs B Girls 2009 տարիքային խմբի մրցմանը Հայաստանը ներկայացնող 9 ամյա Լիանա Ֆանարջյանը, 3 երկրի 13 մենա սահորդուհիների ազատ կամավոր ծրագրում վաստակած 25.22 միավորով ճանաչվել է մրցաշարի հաղթող ու արժանացել ոսկե մեդալի։ Այս մասին հայտնում է Հայաստանի Գեղասահքի Ֆեդերացիայի մամուլի քարտուղարությունը։ Նրա մարզիչն է Մելանիա Ստեփանյանը։ Մենք եւս շնորհավորում ենք Լիանա Ֆանարջյանին Հայաստանը փայլուն ներկայացնելու եւ մեծ հաղթանակի համար։ Նրան մաղթելով ապագայում նորանոր հաջողություններ։